Բարի օր, ժողովուրդ ջան, նորից Գյումրիից, ջերմ բարևներս։ Ուրեմն այս պուրակը ես ձեզի ցույց տվել եմ արդեն, Վահան Չերազի, այն դեմ նոր ջեմ ռեստորաններ, հա։ Բայց այսօր մի совсем ուրիշ գործով եմ ստեղ։ Ուրեմն ինչ է եղել։ Քշպոր է, քրկր է, գտել եմ, որ Սիտողցյանների պրյամոյ ժառանգը սաղ է ու կա, հիմի Լեննագան է ինքը, то есть Գյումրիում է, թանգարանում գաղափար չունիմ դոր մասին, տունը իմացել եմ, եկել եմ, որ իրանց տուն պիտի մտնեմ, պրոստը այսօր այնքան հոգնած էի, ասում եմ, մի րոպե նստի, կոֆեմ խմեմ, նոր բան անեմ, էլի մտնեմ։ Հա, իմիջիայլոց քանի ստեղ եմ, ուրեմն էս ջեմ ռեստորան նոր կա, չէ՞։ Այս տալանով առաջի հարկը, հետո ֆոտոները կդնեմ մանրամասն։ Էդ սաղ առաջ, ինքը եղել է առաջ մի հարկանի տուն, հա, եթե ուշադրություն դարձնեք, կարնիզները, մի ցույց տամ, մի վայրկյանում։ Այ տեսեք, կարնիզները առաջի հարկով կվերջանա։ Երկրորդ հարկը հետո է սարքած։ Էդիկ եղել է, ուրեմն, սաղ գիտեն, օժիտի տուն, մենակ Տրեմպյանների օժիտի տունը։ Սիկ եղել է Ձիտողցյանների Երանյակի աղջիկա օժիտի տունը։ Էս տունը տվել են օժիտ, երբ որ ամուսնացել է Չախմախչյան Եգորի հետ։ Հիմա ես ում որ գտել եմ, Երանյակի ուղիղ թոռն է։ Եգորի ու Երանյակի ուղիղ թոռն է։ Ու կապրի ինքը, հա, այս շենքում, ես հիմի կողքից եմ նստած, ստեղ ինչ որ усиление կենեն, ինչ կենեն, չգիտեմ, թե բան կսարքեն։ Հեն կողմից ցույց կտամ։ Էս էլ եղել է Նիկողայոնց Տիգրանյանենց տունը, այն Տիգրանյանի, որ մեր աշուղների երաժշտությունը նոտաների է դրել։ Այն Կարմեն Տիգրանյանի հետ կապ չունի, այն օպերա գրող, իրար բարեկամ էլ չեն նույնիսկ։ Հա, շատ թանգարաններում էդ էլ չգիտեն, կստացի դար սկսել։ Ուրեմն 52 թվին, ես ինչպես գիտեմ, տատիկիս ընկերուհին, Ասյա տատիկը, էս տան մեջ է կապրել։ Оказывается, իրանք իրանց հարևան են էդ վաղտվանից, բայց ես հեչ տեղը չեմ բերել, թե ով է։ Հիմա պիտի մտնեմ իրանց տուն, տեսնեմ Ձիտողցյանների Երանյակի թոռանը։ Ինքը կին է, անունը Սեդա է։ Այդքան բան գիտեմ, ուրիշ բան չգիտեմ։ Մի քիչ հետո կոֆես խմեմ, մտնեմ ձեզ, ասեմ ինչ եղավ։